Լոռու մարզի Լեջան համայնքում 1000 բնակիչ եւ 330 տնտեսություն կա։ Համայնքում կա դպրոց, սակայն սպորտահլիճը անմխիթար վիճակում է։ Ճանապարհները նորոգման կարիք ունեն։ Ջրի խնդիրը համայնքում միշտ էլ եղել է, նշեց համայնքի ղեկավարը, սակայն խնդրի լուծման համար ֆինանսական միջոցները բավարար չեն։ Իսկ վերջին օրերին քամին մեծ ավերածությունների պատճառ է դարձել։ Փոխհատուցման հույս համայնքի ղեկավարը չունի։ Մարզադաշտ չունի։ Այսպես միջանկյալ երկու իրարից առանցին մասնաշենքեր են, կորպուսներ են, մեկից մեկ մյուսը գնալուց, եթե անձրև պտի, այս մանկավարժները պտի զոնտիկով բանով չգիտեն ոնց գնալու, ինձ ձեռում երեխի քիչ եմ երկարաս։ Ճանապարհները խնդիր ունենք, փոսային վերանորոգում կատարվեց, բայց էլի քանդվում է, ջրի խնդիրը մենք միշտ էլ ունեցել ենք ու էլի ունենք, չնայած մենք օգտագործում ենք մեր սարերից էկող, չէ՞, բայց ի դոկում, ասենք այդ ջուրը, որպես քմելու ջուր մենք չենք կարողանում էլ լիարժեք օգտագործել ու բազմաթիվ խնդիրներ շատ կան։ Լեջանում ոռոգման ցանց չկա, անհրաժեշտություն եւս։ Գյուղում հակակարկտային կայանների առկայությունը նպաստում է գյուղատնտեսության զարգացմանը։ Կարկտահարության դեպքերը պակասել են, սակայն չեն վերացել, նշեց գյուղապետը։ Կաթի գնի խնդիրը համայնքում եւս օրակարգային է։ Անի Հարությունյան, մոլորակ։